hod je mrtvo, je mrtvoj se po. Der harvoke mez aslinel. Der ich lave bor ashtereng, ashtermanan. Incher ait dehe, incher ait urahutjune, incher ait hokevor pregranke, vor benderos arakyanin, kidagits, evan kidagits gebo, ait panere se vudar. Իսուս արաքյալներու այդ 12 խումբին մեջեն երկու երեք արաքյալներ ավելի շեմ միջավայրեր, անոնց հետ ընդհարապես առանցին կպարշանար լերմը առանցնացմանը և այս պարակային առուց լերմը կպարշանա Հակոբոսի, Հովաննեսի և Պետրոսի հետ և հանդարձ անոնց առջև գայլագերբվի, այսինքն իր արդաքին երևույթը կփոխվի և պայծարագերբությունը, որ դսե, իր կսկեստեր այնպիսի պայծար, ջերմակ, լուսավոր ձևը կստանան, որ կարծեք չեն գտնար անորնային, կարծեք աստուծո պարքին անդրադարձումը կլա։ Եվ ազիմ կտեսնեն նաև անորեկ միասին Մովսեսը հին գտագարանի և եղյան մարգարիներեն։ Եվ կարձեք ադիկացեր պավեր և հանգարձ աստուծո ծայնն ալգհնչէ վերեն, որ ասիգա իմ սիրելի որդիս է անոր լսեցեք։ Աստուծո պարքին ներգայություն էր սիրելիներ, որ Պետրոսին հոգի են գպխեր ախոսկերը, որինչ պարավոր վայեր մնե ասիգա, աստո պարքին ներգար լալ, դեսնել աստո պարքը, աբրիր այդ աստո պարքը, եմ պնականապար, անիգա որպես ճշմարի դարակյալ, կիտագից կաման կիտագից կերբով, մի դու ուզեր այդ պարքին հավիտենական աբրողը և միացողը լալ։ Եվ այնդեր կսե շինենք այստեր երեք դաղավարներ։ Դաղավարները վրանին ավելի դեշակը զարկացած դեշակն է, որ իշխաններ, թագավորներ ունենան, իրենց ուրեմը որպես երբեմը ժամանակավոր բնակավայրը։ Նույնպես ալ, երբ դաբանակ ուխտին, որ աստուծո ներգայությունը կհիշեցներ հրդյա ժողովրդին, վրանի կամ այդպես ուրեմն դաղավարի մեջ կբախվեր։ Հետևաբար այդ դաղավարը սրբություն սրբոց մներ, աստուծո ներգայությունն է։ Եվ Պետրոս Արաքյալ առանց կիտնալու նաև այդ փարը կողքախորձի այնտեղ։ Փարավոր է, դեսակմը աստուծո մեր տիրոջ Իսուս Քրիստոսի փարքը կհանդեսեին, հոգով կդաշակեին, նախքան իր պարագորյալ հարությունը և համպարձունը։ Եվ դիշտ ադոր համար Իսուս իրենց դսեր այս մասին մեկ ու մմի իսեք մինչև հարությունը, ոտեղ ոչ իրենք հասկծած էին եղածը, ոչ ալ միս առակյալները բիլի ըմպրնեին, մի են հարությունեն հետո է, որ բիլի հասկնային, թե ինչ կնշանակեր աստո պարքին մեջ ըլլալ, աստո պարքին միանալ։ Եվ այդ լերները և պարձունքները մենք հին գտագարանի մեջ ալ կտեսնենք հաջախ, Մովսեսի նայի լերը կպարձանար, կամ մյուս լերները, Կորեպ լերը, կամ ավելի հերավոր ուրիշ լերներ, ինչպես ասենք Հերմոն, և նույնիսկ Սիոն լեր ինքնին պարձունք մնե, որում վրա տաճարը շինված է Երուսաղեմին։ Պարձունքները ձևովը մարդոց մեր կարծեք հերանալով աստուծո մոդենալու, մոդեցնելու խորհուրդ ուներ իր մեջ։ Եվ այդ օր համար մարդիկ իրենց աղոտքի դեղերը, առանցմացման դեղեր հաջախ այդ պարծունքներու վրա գնեին։ Եվ այդպես էլ մենք երբ որ գնային մեր տիրոջ բարկության մեջ իր կյանքի ընթացքին, կտեսնենք փորձության լերը, թափոր լերը, համպարծման լերը, քալիբյո լերը, այս բոլոր լերները, պարծունքները, ուր Իսուս իր աշակերտներուն է գիսեց իր ասվածային պարքը։ Այսօր սակայն Հայաստանյան ժողովրդի տոնը նաև
միացված է հեթանոսական բոլիմը վարդավարին։ Եվ վարդավարը հին ժամանակներ հայտնի է, որ չուրի ուրիշ բաներու ողքին նաև, չուրի բաշտամունքին նվիրված, պատմը, որ բոլոր տարբեր գրոնքներ հինենի վեր ունեցած են, և պատմը, որ ուրեմն մեր հեթանոս հայրերն ալ ունեցած են։ Եվ ադորաբար վահանք օրինակի համար, որ վիշապաքաղ է, անիկա գայծակներ կառաջացներ և որուն հետևանքով անձրև իջներ։ Նաև Հայաստանի մեջ կային շատ վիշապաքարեր։ Վիշապը ընդհանրապես այն կենդանին էր, բանաբար հինգ դագարանի մեջ ալ մենք կարգիպինք, որ հատկապես չուրերուն խորքերը կլար։ Եվ ըստ ոմանց խոտորիկներու ժամանակ այդ վիշապները կարդնային և չարիկներ կգործեին և կխորդակեին նավերը։ Մարդոց երևակայության մեջ այսպիսի բաներ կային։ Եվ դագամին շուրը և ուրեմն հինգ դագարանի մեջ անգտեսնենք, և ուրեմն չարիկ կպերել, բայց նաև նույն շուրը գրնար օգտակարություն ունենալ։ Գարմիր գովեն շուրեն անցնիլը օգտակարություն էր հրյաներուն համար, բայց գործանում էր պարավոնի զորքին համար։ Շուրը անապատին մեջ օգնություն մներ, որ Ահարոն իր քավազանով ուրեմն շուր կպեսեցներ ժայրեն։ Եվ դագավին շուրը, որ որդանանի քելին մեջ, որ օգնություն մներ, հիմնական կյանքի աղբյուրն է այդ անապատային շրջանի մեջ, ինչպես որ Նեղոսը Եգիպտոսի մեջ, այնպես որ հին ժողովուրդներ այդ շուրի նկատմամբ հատուկ պաշտամունք ունեցած են, համարելով անոնք նաև սրբացնող որպես երևույթներ։ Մեր հին ավանդություններու մեջ սկսվի, որ օրինակի համար իբր թե նոր տարվա սկիզբի այդ ժամերուն չուրերը, թեները կանք կառնեն, և անոնք կորոնք այդ չուրերուն ուրեմն հոսանքին թաթարեցման ադել վգայատես կլան, իրենց փափակները կկատարվին։ Երդագավին շատեր գվախնային մութ ադեն չրհորի մեջ նայելու, որ այդև անդղեն ոգիներ դրնային դուրս էլ դել և իրենց կապկել։ Չուրը հետևապար նաև սրպացնող գյանք տվո ուրեմն իմաստ ունե։ Գյանքը մեր գյանքին, մեր նանի մեջ մասը ինչպես գիտեք չուրը հիմնականին մեջ։ Բայց այդ չուրը անրաժեշտ է մեր ֆիզիկական մարմին համար։ Սակայն մեր դերը Հիսուս Քրիստոս ճիշտ է, որ մկրտվեցավ որդանանի մեջ, ինչպես Հովհաննես կմրտկել էր ուրիշներուն, անիկա թե մաքրվելու մեջ չունե, բայց ինքը ուզեց, որ օրինակ ծառայեր իր մեջ եկող բոլոր իր հետևորդներուն։ Եվ հետևաբար չուրը, որ մենք մկրտությամբ կմաքրվինք, ոչ թե կմաքրվինք մեր ֆիզիկական աղբերեն, կմաքրվին մեր հոգեկան չարքերեն, սատանայեն, ատամական մեղքեն։ Եվ հետևաբար այսօր, երբ մենք կդոնախմբենք, ուրեմն ինչպես Գրիգոր Լուսավորիչ այս տոնը հաստատած է Վարդավարին, որ ժամանակին չուրի օրհնության հետ կապված նաև մարդիկ իրենց սորենի բերքերը, որ նոր կսկսեին հասնել, անոնցմ է ընձագը բերեին տաճարներուն, ինչպես Հաղողի առաջին պետքեն կպերեին, այնպես ալ չորենի պետքերեն կպերեին, որպեսի չասվածներ ողմեին այդ պետքերը։ Այսօր մեզմե նութական պետք չէ, որ գագնգալվի, այսօր մեզմե հոգևոր պետքերը, որ գագնգալվի։ Մենք ասվածնա, որ մենք Պետրոս Առաքյալի մեզ նույնիսկ գիտակից կերպով կարողանանք լսել, որտեղ մեզ մեր ամեն մեկը պետք է բարձրանա ուրեմն այլակերպության կամ հերմոնները, որպեսի այդ լերան վրա ըսկա Հիսուսի աստվածային ներկայությունը իր հոգին մեջ։ Եվ երբ որ մենք կսկանք Աստծո ներկայությունը, փառքը մեր հոգիներու մեջ, ոչ միայն կսփռվինք, ոչ միայն կմաքրվինք, այլև մասնագիտ կդառնանք Աստծո փառքին։ Սակայն մասնագիտ դառնալը և շարունակական ըլլալը այդ փառքի մեջ կպայմանավորվի մեր թերած հոգևոր
նվերներեն, ընձաներեն, բդուղներեն, աստոսում սղանին։ Երևապար կմախտենք, որ մենք արժանի էր լանք այս տոնին, մեր նախնիկը այս տոնին, մեր սուրբ երկրի մեջ վանքերը երկային, մեր տոնակատարություններն ունեին, շատեր ձունգի վրա մղոններ կփաստանային Աստուծո իրենց փափախը ուրեմն դալու համար, և մեծ խնդրանքներ այնտեղ իսկապես հրաշքներ կգործվեին։ Դժբախտաբար այդ վանքերեն բացասակ մեծամասնությունը անշքացած է, այդ ավանդություններում մեծ մասը մեզ հերացած և մորցված են, որովհետև տեղայնական շատ բնույթ ունեին անոնք, այդ շրջանի հատկապես հայերուն համար, ուրեմն սերունդ սերուն կփոխանցվեին այդ ավանդությունները։ Սակայն անիչ որ կմնա հիմնականը Սուրբ Գիրքի մեջ գրվածը, այն է, որ մեզի համար հավիտենական, ուրեմն մեզի հետ ուղեգից գլա, և այս վարակային Աստուծո դաճարին, Աստուծո օթևանի մեջ ապրելու համար մենք պետք է քիդագից գերվով Պետրոս Արաքյանի մեջ սկսենք, դեր Պավոքը լավ է, որ մենք այստեղ մնանք և վայելենք կուպարկը, այս և միշտ և ամիդյանս ավիդենից, ամեն։